Ստորագրես ես քեզ խոստանում եմ։ Մաքսիմում վաղը դու դուրս կգաստեղից։ Այդքան ապուշի նման են։ Քո կարծիքով ես սա կստորագրեմ։ Իմ կարծիքով դու ուրիշ տարբերակ չունես, Արտակ։ Ինչեր ասես, որ չեն անի, հա։ Ինձ տեղ պահելու համար։ Լավ, հիմա ճիշտն ասա։ Այս ներկայացումով կազմակերպեն քննի, չէ՞։ Թե Մարի ընդ փաստաբանը չստացված իրենց գեղեցկուի տատիկի հետ։ Արտակ, ես ոչ քննի չի հետ կապ ունեմ, ոչ փաստաբանի, ոչ էլ տատիկի։ Ես տեղ եկել եմ իմ կամքով, որովհետև ես եմ տենց ուզում։ Հիմա մեր շահերը համընկնում են։ Ես օգնում եմ քեզ, դու օգնում ես ինձ։ Անդրի, սրանից պարզել չեմ կարող ասել քեզ ոչ մի բան։ Զանգում է Սաչին, չի պատասխանում։ Է Կարինի ու Սամվելի հետ է։ Իսկ ինչ են որոշել, ինչ են անելու։ Հետը խոզալա լինում։ Հաստիտուն գա, տեսնենք ինչ ենք անում։ Չգիտեմ, անգամ վախենում եմ մի հատ ավելորդ հարց տամ։ Չեմ ուզում Լուսի մասին անգամ խոսեմ։ Չէ, ոչ մի նոր բան։ Այն զանգի հետքերով են գնացել, պարզվել է, որ այդ համարը ուրիշի անունով է գրանցված։ Ես ամեն ինչը շատ լավ մտածված ասով։ Ես լովին եմ հանգստացնում, բայց ինքս ահա որ անհանգիստ եմ, չգիտեմ ինչ որ տագնապա մեջ ես մտել։ Ամեն բարկյան ինչ որ վատ բան եմ սպասում, ինչ որ վատ նորություն։ Պետք չէ լովին մենակ թողնել։ Դե չհամաձայն ես մեր տունգա։ Ուզում եմ մենակ մնա։ Ես չգիտեմ ինչ անեմ, ոնց օգնեմ այդ տողն, չգիտեմ։ Ես ամենավատ իրավիճակներից միշտ ելք էի գտնում, բայց ես տարբերակում ոչ մի ելք չեմ տեսնում։ Մի հատ էլ զանգի, զանգի Սանչին, կամ զանգի Կարենին, ասա թող Սանչին համոզի տուն գա։ Ես արդեն խելագարվում եմ, հասկանում ես, ուզում եմ մի հատ տեսնեմ, խոսեմ հետը։ Հա, ադել կփորձեմ։ Չի պատասխանում։ Անընդհատ զանգի, անհանգիստ եմ, շատ անհանգիստ եմ Սամոյի համար։ Չէ, Արս, հիմա իրան պետք է այդ թող մենակ մնա, վստահ եմ ինքը կզանգի։ Տնից է։ Պատասխանելի ախպերական, համատ գիտես ինչքան է զանգել, չեմ պատասխանում, որովհետև չգիտեմ ինչ ասեմ։ Հա, պապ։ Սե ինչ, ուր եք։ Տուն եմ գալիս, ուզում եք նաև ոստիկանություն, բայց ասացին, որ Մարիի մոտ չեն թողնում։ Ճիշտ ես որոշել։ Արի տուն, հետո միասին կգնանք, լավ։ Տուն եմ գալիս։ Դե լավ։ Ինձ քեզ տուն եմ տանում։ Հա, բայց նախ այդ Սամոյին պետք է գտնենք։ Մենակ չեմ հասկանում, ես ինչի պիտի քեզ վստահեմ։ 15 տարի, լավ թիվ է, ուզում ես չէ ազատության մեջ լինես։ Չեմ պլանավորում ստեղ մնամ 15 տարի։ Ապրես, ես մանրակրկիտ ծանոթ եմ քո գործին ու գիտեմ քեզ ինչ ես սպասվում, Արտակ, դու ստեղից շանս չունես դուրս գալու։ Եկանք հասանք մյուս փուլին։ Եթե ես շանս չունեմ ստեղից դուրս գալու, դու ո՞նց ես ինձ ստեղից հանելու։ Ֆոկուսնի՞ կես։
Իմ դեմ ոչ մի ապացույց չկա։ Ես Մարիին չեմ առևանգել։ Ես Լյովային չեմ գցել ավտոյի տակ։ Իմ դեմ ոչ մեկ ոչ մի բան չունի։ Ես ասել եմ, որ Մարին այդ ամեն ինչը հորինել է։ Դու կհիշես, Մարին այդ ժամանակ իրան պահում էր խելագարի պես։ Մարդիկ ավելի շատ կհավատան, որ ինքը խելագար է, քան ես մարդասպան։ Արտակ խելացի տղա ես, բայց բաստովում ես արել։ Վկաները իրանց մասին մոռացար։ Կան չէ՞ մարդիկ, որ տեսել են, որ դու տարե ու Մարիին պահել ես։ Ոչ մեկ չի տեսել, որ ես Մարիին տարել, ինչ որ միտեղ պահել եմ։ Առավել ևս կապ կպել եմ։ Ոչ մեկ։ Մարին իրան պահում էր խելագարի պես։ Ասեմ ավելին, տենց էլ եղել է։ Ես ասել եմ, որ այդ ամեն ինչ ինքը հորինել է։ Իր աչքին թվացել է։ Ասեմ ավելին, քո աչքին էլ է թվացել։ Դու հենց նոր ասեցիր, որ եթե ես չլինեի ու չփրկեի Մարիին, հիմա դու ստեղ չէիր լինի։ Ես եմ Մարիին վերցրել ու տարել տուն այդ վիճակով։ Ու ես տեսել եմ, որ դու ես եղել։ Նենց որ այդ հեքիաթներ ուրիշին կպատմես Արտակ։ Ու ես շատ բան գիտեմ ու շատ բան կարող եմ իմանալ։ Ես փաստաբան եմ, այդ նորությունը քո համար։ Ու ես շատ բաներ կարող եմ օգտագործեմ իմ օգտին։ Արի չվիճենք։ Ասում են, որ ամեն ինչ անում են։ Ասում են, որ ամեն ինչ անում են, որ ես շուտ դուրս կամ ստեղից։ Ինչի եմ ես միջև իմ աստեղ։ Ինչի։ Սենց ինչքան, ինչքան ասենց ես ամեն ինչը տևելու, ոնց որ մի հատ ահավոր երազ լինի ու անվերջ։ Դե ա, բայց բան չի մնաց, բան մեզ ա կավարտվի։ Ես չեմ հավատում, երբ կավարտվի։ Ես թվում այս ամեն ինչը շատ երկար է հլը դեռ տևելու։ Եվ որպես մտածես, շատ երկար կտևի ու չի ավարտվի։ Ամեն իրավիճակից է ելք կա, ուղղակի ելի չեն գտել, բայց ժամանակի հարցը կգտնենք։ Մարիզ նորություն չկա, ինչ են ասում։ Քնիչի հետ խոսացի մի քիչ առաջ, ասեց կարող է Մարիին ու Արտակին զուգահեռ արձակեն։ Որ պատկերացնում եմ, ես սենյակում ընդնելու արդեն ներվայնանում եմ։ Դե Արտակը երկում է բոլոր մեղադրանքները, անգամ Մարի առևանգում։ Ու այս պատմության մեջ ամենավատն էն է, որ ոչ մի ապացույց չկա։ Ես մտածում եմ, եթե լավ իրավաբան լինի, կարողանանք ինձ անենք, որ Մարին ստորագրության բաց թողա։ Բայց ի՞նչ ապացույց։ Ես չեմ հասկանում, ի՞նչ ապացույց են սպասում, ի՞նչ են ուզում։ Մարիի վիճակը, Լովայի հիվանդանոց ընկնելը, Լուսի այս անհետացումը, հետո։ Լուսի անհետացման պահով Արտակի դեմ ոչինչ չունեն, որովհետև այդ ընթացքում ինքը հիվանդանոցում է եղել, ոստիկանների հսկողության տակ։ Ինքն է հաստատ ինքն է։ Ես ու աղբեր ունի կամ ինչ-որ հարազատ մարդով պատրաստ է իր համար ամեն ինչի։ Ես մի հատ բան եմ մտածում։ Պետք է նենց անենք, որ Արտակը ազատության մեջ լինի։ Այդ մեզ հնարավորություն կտավ հետևելու իրան։ Կտեսնենք հարազատներ ունի, չունի, ինչ հանցակից ընկերներ ունի,
Այդքան ենց անենք, որ ինքը ազատության մեջ լինի ըստեղում։ Հնով ես ասում, բայց ոնց անենք։ Չգիտեմ։ Բայց պետք է փորձենք։ Այդ որ դուրս գա, ասում է ինքը կմտածի այդքան, որ իրան հետևում են, հիմար չի։ Լավ, խնդրում եմ, մի բան մտածեք, ես չեմ հավատում, որ ելք չկա։ Զանգել Աշոտը։ Չէ։ Ասաց, որ նորություն լինի կզանգի։ Այդ նշանակում է, որ դեռ նորություն չկա։ Տպավորությունը, որ ժամանակը կանգնել է։ Մեզ համար, Մհեր։ Մեզ համար է ժամանակը կանգնել։ Իսկ դարպասների ձենքում կյանքը իր բնականոն հունով դեռ շարունակվում է։ Սարսափելի է։ Երկու հարազատի հետ ինչ-որ բան է լինում։ Դրանից մեծ ցավ չկա։ Գիտես ինչից եմ հիմա ամենաշատը վախենում։ Որ կզանգեն ու կասեն, որ Լուսին Լուվան չի դիմանա, կխելագարվի, կխելագարվի։ Արտակ, մի անգամ եմ կրկնում, որ ավելի պարզ լինի քո համար։ Դու ինքդ ասացիր, որ ես, եթե չլինեի, հիմա Մարին չէր լինի, ու հիմա դու ստեղ չէր լինի, ճիշտ է։ Ես շատ բան կարող եմ անել, ես կարող եմ կոդեմ վկայություն տամ։ Ու որպես փաստաբան ու ընկեր, ես հիմա կարող եի Մարիի կողք կլինեի ու իրան օգնեի, բայց եկել եմ քեզ եմ իմ օգնությունը առաջարկում։ Շատ թերահավատորեն եմ քեզ վերաբերվել, փաստաբան ջան։ Հաստոր եմ, բայց կյանքում բոլորն էլ սխալվում են, կարևոր է այդ սխալը ուղղելն է, ու կյանքը տալիս է այդ հնարավորությունը, բայց կարևոր է այդ հնարավորությունը ճիշտ ժամանակին օգտագործելն է։ Հիմա ես այդ հնարավորությունը քեզ տալիս եմ։ Այստեղ մի հատ բայց կա։ Ես քեզ չեմ վստահում, ու քեզ հավատալ է իմ կողմից, ապուշություն կլինի։ Ինչ էլ ընտրես կա ընտրություն։ Մենք երկուսս էլ նույն բանն ենք ուզում, Արտակ։ Էդ էլ եմ հասկանում, դու մի քիչ նեղված ես Մարից, մի քիչ քեզ օգտագործված ես զգում, բայց կներես, ինձ ավելորդ մարդիկ պետ չեն, բայց ես մենակով եմ քայլում իմ ճամբան, ու ես իմ հարցերը ինքս կլուծեմ, բոլորի հետ։ Արտակ, քո վիճակը շատ բարդ է, ու եթե ես ուզեմ, ավելի կբարդացնեմ, 15 տարի, լավն է, շատ։ Կամ դու իմ հետ ես, կամ ես քո դեմ եմ։ Հնդրությունը քոնն է, քեզ 24 ժամ ժամանակ եմ տալիս, մի օր, ես ավել չեմ սպասելու։ Համարս քո համար ստեղ թողել եմ։ Մի վախեցիր,
Թույլ տուր, որ ես տեսնեմ, որ դու թուլացել ես։ Դա ոտ բան չի։ Ես քո մայրն եմ ու տեսնում եմ, որ արդյունքներդ փորձում ես շպիտով թաքցնել։ Ես ուղղակի չգիտեմ ինչ անեմ։ Խնդրում եմ, եթե գիտես, դու ասա։ Ես գիտեմ, որ Մարի կողքը պիտի լինեմ, որ ինքը իմ կարիք ունի, բայց ես չգիտեմ ինչ անեմ։ Ես թվա հիմա քեզ անհրաժեշտ եմ մի հատ գուռաս, լացես, ուզում ես միասին լացենք։ Խնդրում եմ։ Արի միասին բարձր գոռանք, հետո լացենք, ու վստահ եմ ամեն ինչ կանցնի։ Խնդրում եմ տղես, հավաքի քեզ, դու եթե թուլանաս, դու ավելի շուտ այդ հարցերին լուծումներ կգտնես։ Ես վստահ եմ, որ ես ամեն ինչը շատ շուտով է ավարտվելու է։ Չէ, չի ստացվում, իմ մոտ լացել չի ստացվում։ Ինչ կա մհեր։ Ոչ մի նոր բան։ Մամատ, ոնց է։ Շատ վատ, ու գնալով ավելի ավատանում։ Ես էլ անդհատ գնում եմ իրա մոտ, փորձում եմ ինչ-որ բանով օգնեմ, բայց որ իմ մոտ չի ստացվում, ավելի եմ նեղվում։ Ինքն էլ է հենց դրանից նեղվում, դրանից, որ ոչ մի բան չի կարողանում անի։ Մամաս շատ բանա տեսել իրա կյանքում։ Փոքր երեխու հետ Գերմանիայում մենակ ամեն ինչ արել է, ու ոչ մի անգամ չեմ տեսել, որ թուլանա։ Ուղղակի մեկ-մեկ Մարիի համար էլ լացում, այն էլ թաքում։ Իսկ մենք ուղղակի ոչինչ չի կարողանում անի։ Ու հենց դրա համար էլ այս վիճակում է։ Կարող ես ասել ուր էիր այսքան ժամանակ։ Գործերով։ Քաղաք էիր գնացել։ Քեզ ասել էի, որ ուշ եմ գալու տատի, չես հիշում։ Գրետան էր եկել։ Եկել էր ուզում էր իմանալ… Հերիկը… Այդ ընտանիքի հետ կապված, ինձ էլ ոչ մի բան չփոխանցես։ Ոչ մեկ ինձ հետաքրքիր չի, հասկացանք իրար դատի։ Ալիկ, ուզում եմ հավատալ, որ պատճառ չունեմ անհանգստանալու, որ այն ինչ ասում ես ճշմարտությունը, որ Մարիից հեռու ես մնալու։ Ալիկ, ես հասկանում եմ, դու տարօրինակ ես պահում քեզ, կամ ինչ-որ բան ես արել, կամ նոր ես ուզում անել։ Բաս թող այդ աղջկան, այդ տղա, թող ինքը գնա իր կյանքով, դու էլ քո կյանքով։ Ինչ որ անես, քեզ ես վնասելու, բալես, քեզ։ Ալիկ, բալես, խոստացի, որ դու ոչ մի բան չես անի, որ Մարի ինչ ես անհանգստացնի։ Լսում ես? Ես կարող եմ հենց վաղը տոմս գնել,
Եվ մենք կգնանք այստեղից։ Դու եթե ուզում ես գնա, ես ոչ մի տեղ չեմ գալիս։ Իսկ հիմա տատիկ ջան, ես հոգնած եմ, ուզում եմ քնեմ։ Ինձ մենակ կթողես։ Ձեր կներես քեզ մենակ եմ թողել։ Դե ոչինչ։ Մեկ այսօր ոչ մի բան չենք անելու։ Հիմա ինչ վաղը հարցակրությունն է, հա։ Հա։ Դե մենակ չգնաս, գնանք այդտեղ։ Դե հա, որ գնամ նա շիներս մտնելը դուրս սպասելու եմ ինձ։ Ոչինչ։ Մենք կգանք հոգուկը կլինենք։ Չես պատկերացնում, ինչքան երջանիկ եմ ես։ Այս մի տարի ամեն օր ես մտածել եմ այս քայլի մասին։ Վերջը որոշեցի ու փորձեցի։ Ճիշտ ասած, ոչ չունեի։ Ես զգացել եմ, որ դու փոխվել ես, որովհետև ինձ թույլ ես տալիս, որ ես քեզ սիրեմ, թույլ ես տալի, որ կոկող կլինեմ։ Ես ամեն ինչ անելու եմ, որ դու ինձ սիրես, Մարի։ Ես քեզ հավատում եմ։ Դա իմ համար ամենակարևորն է։ Լսում եմ։ Պայմանավորվեցինք, առավոտ կլինեմ։ Աշոտը տեսել էր Մարիին, ու ասեց, որ շատ լավ է։ Այո, որովհետև Մարին գիտի, որ այս տանը իր համար շատ անհանգստացողներ կան։ Դրա համար էլ շատ լավ այրան զգում։ Հա, ճիշտ եմ ասում։ Այդ աղջիկը հույսը մեր վրա է դրել, մենք էլ տունը նստած լացում ենք։ Ինչ ամոթ է։ Թեյ կխմեք, այսինքն ինչ եմ հարցնում, լավ էլ կխմեք, թե եմ դնում գամ։ Էմիլի, ինչ լավ ա դու այստեղ ես։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում, շնորհակալություն։ Ինքը Էմիլին է։ Մի անգամից լսեց։ Ես գիտեի, որ դու ճիշտ որոշում կկայացնես։ Ես ես ամեն ինչ անում եմ նրա համար, որ ստեղից ինչքան կարամ շուտ դուրս գամ։ Խելացի, ես քեզ խոստացել եմ, որ ստեղից դուրս կգաս։ Խոստացել եմ, ունում են դուրս կգաս։ Լավ, այդ ամեն ինչը հասկացա, բայց ոչ ընկերդ եմ, ոչ աղբերդ եմ։ Քո շահը ի՞նչն է, որ ես ստեղից դուրս գամ։ Կարող ես շատ սիրում Մարիին։ Արտակ, ոչ ընկերդ եմ, ոչ աղբերդ, մեծ ես հարցիդ կպատասխանեմ։ Խելոցի տղա ես պետք է արդեն հասկացած լինել, որ ճիշտ հակառակը։ Չէ, դու ինչ չես խաբի։ Թողակի ուզում ես վրեժ լուծես Մարիից։
Այդ հարցը չեմ քննարկելու քո հետ։ Կարո՞ղ ուզում ես ամենցանես, որ ինքը քեզ խնդրի, որ դու իրան օգնես։ Ուզում ես քեզնից կախվածության մեջ լինի։ Չենք շարունակում։ Բայց եթե դու մի քիչ էլ շարունակես, ես ինքս չեմ ուզի, որ դու այստեղ դերս տորակես։ Ու գնա քո 15 տարին վայելի։ Ես հիմա ես կանը, կստորագրեմ, չնայած լուսիի դեպքով դու հասկացար, որ եթե ես ստեղ եմ, միևնույն է իմ ձեռքը դրսում, ամեն ինչ խոստում։ Հուսով եմ չեմ պաշմանի։ Ես մի անվճար խորհուրդ, մի քիչ զգուշ խոսա։ Ապրես։ Ասել էի, որ կզանգես։ Դե հենա եկել եք էլի։ Այսինքն, որ չուկային գնալու էիր։ Դե չէր ուզում ձեզ անհանգստացնել։ Գնացինք։ Գոնե այսօր ինչ-որ բան պարզվի։ Դե ասա, աղս այդ հույսով ենք։ Այդ առրելությունը վատ ազդելու Մարիի վրա։ Չնայած գիտես, մի կողմից էլ լավ կլինի։ Ահագին բաներ պարզ կդառնան։ Մայր, մի բան լինի, կզանգես։ Անպայման։ Մարիին տեսնելու ես։ Չէ, ձև չի, ոչ մեկին չեն թողնում։ Բայց դե տարածքում կլինենք։ Լավ, դե ես տանը կսպասեմ ձեզ։ Եթե հանկարծ այդ ալիքը գա, գիտես որ։ Մհեր, իմ համար մի անհանգստացի, եթե ալիքը գա, ես գիտեմ ինչ կանեմ։ Ես ալիքի համար եմ անհանգստանում։ Սկուշ կլինեք։ Աշոտը ներսն է։ Հա, ներս մտավ։ Բա մայրը որտեղ է։ Բարև ձեզ։ Հոպարից նորություն կա։ Չէ մհեր, երեկվանից լուր չկա։ Տարօրինակ է, որ ստեղ չի։ Մի հատ էլ զանգի։ Ամեն դեպքում որոշում կայացվեց, որ ձեզ միասին հարցաքննեն։ Գիտեմ։ Խաստաբանդ միջանցքում սպասում է։ Գնացինք։
Վստահ ես։ Արտակի դեմ ոչ մի ապացույց չկա։ Թե քո արևանգման մասով, թե Լուսիի անետացման գործով։ Հիմա նրան ոստիկանությունում պահում ենք միայն վկաների ցուցմունքների հիման վրա։ Տեսախցիկները ոչինչ չեն ֆիքսել։ Այն հեռախոսահամարը, որը որ քեզ զանգել էին, ուրիշի աննովը գրանցված։ Վիճակը ավելի ու ավելի է բարդանում, Մարի։ Արտակը նոր փաստաբան ունի։ Քո փաստաբանն ու Արտակի փաստաբանը ներկա են լինելու հարցաքննությանը։ Արի։ Լավ ես։ Չկա, չի պատասխանում։ Ես գնամ գամ։ Զգուշ կլինես։ Տուն եմ գնում։ Վստահ եմ, որ տանը չի, բայց պետք է համոզվել ամեն դեպքում։ Կարող ա գնաս հետը։ Հա, կգնամ։ Գնացինք։ Լավ ես։ Եթե քեզ վատ ես զգում, կարող ենք հետաձգել։ Չէ, չեմ ուզում։ Վստահ ես, Մարի։ Հիմա արդեն լավ եմ։ Մարի, պիտի հավաքես քեզ։ Այն ինչ տեսնելու ես, քեզ հաստատ դուր չի գալու։ Ինչ է եղել։ Գնանք, ավել լավ է ժամանակ չկորցնենք։ Ծանոթացեք, Արտակի փաստաբանը, Ալիկ Վարդանյան։